Ի պատասխան փաստաբանների գործադուլի այսօր լրագրողների հետ հանդիպեց Վճռաբեկ դատարանի նախագահի խորհրդական Սերգեյ Մարաբյանը։ Փաստաբանները պնդում են, որ Վճռաբեկ դատարանը գործում է կամայական եւ պարզ չէ, թե ինչ սկզբունքով է այս այդյանը ընդունում կամ մերժում բողոքները։ Իմ համար ես շատ մեղմ եմ ասում, համոզիչ չի փաստաբանների նման գնահատականները։ Սերգեյ Մարաբյանը հիշեցրեց, որ Վճռաբեկ դատարանը պարտավոր չէ ընդունել բոլոր գործերը։ 2005 թվականի սահմանադրական փոփոխությունների արդյունքում մեր սահմանադրությամբ ամրագրվեց, որ Վճռաբեկ դատարանը պետք է զբաղվի իրավունքի հարցերով։ Իսկ ինչ հիմքով է Վճռաբեկը մերժում բողոքները։ Ես ելնում եմ այն կանխավարկածից, որ Վճռաբեկ դատարանը եթե չի ընդունում վարույթ այդ գործը, ուրեմն հաստատ Վճռաբեկ դատարանին չեն կարողացել համոզել։ Իսկ արդյոք Վճռաբեկ դատարանը պատրաստ է վերանայել իր գործունեությունը փաստաբանների գործադուլից հետո։ Չգիտեմ ինչն է փոխելու, որտեղ այսօրվա իմ պատկերացմամբ Վճռաբեկ դատարանը լրիվ աշխատում է օրենքի եւ իրավունքի սահմաններում եւ փոխելու ոչինչ չունի։ Սա մի ակցիա է, որով փորձ է արվում հարգադրել, որպեսզի Վճռաբեկ դատարանը, այսինքն թողնի որակական կողմը աշխատանքի, անցնի քանակական կողմի։ Հասմիկ Խեչկյան, Սևակ Մեսրոպյան, այփ